ճաշնյակ, սիգարետ կուխնյա, կոֆե վրձեցի, գլխացավ խույնյա, ծամեցի մի բան, հիմա տակս դիվան, որ ճալալի էդ այ խանութ կխմի պիվա, վեգալա երեկվա պիպոն, զաժի գալ կազիպո, տվի մեր գուծող, Louis Vuitton ջի հակս, հակս, Nike Air Max, Adidas Sportivka, հիմա խմում եմ բալզիկա, դուսը փլախ լադնի, իրիկում բծերը, բիրիկով լցել են, ելում եմ դիկով, տաշնայեմ ապերետը, եթե մեր հետ ես անում աշմունջ մոտ, ծխած բան չկա վրեսը, ծախի վրա նույն երեսը, մարդիկ զոմբի, կորել այն ձերեսը, շեղվում են ճամպինց, բարատի մի ձև, օրերը գլորում եմ, ու այդ օրերի մեջ ես արդեն կորում եմ, ապե իշի, որ սաղլավա, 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 սախույնյա, սաղլավա, սախույնյա, սաղլավա, ապե իշի, որ սաղլավա, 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 սախույնյա, սաղլավա, սախույնյա, սաղլավա, Երկու ամիսը մեկ զնգա թե չէ, երկու ամիսը մեկ տունը նորմալ կքնեմ կամ չէ, ներվայն պարտքերի գրոյգեքի ծելի 50 լից, զզված գլամուր պցերից մի տել, մի մի նետ էլ, մի մոտ էլ էլ, տեսային մոտ էլ էլ, չկա այդ հավեսը բոզը ծերացել եմ բեսամդ, չի դզում ստրիպտիզ նոց, հյուսիսային կավեներ, վրոզի պապսին դեմքեր, չճանաչող է քեր, ապերի հետ բարձի կա, պլուս հետը ռապ կիսաց, արևը կբացվի, բայց հլը լուսին կիսաց, թեթև մրսաց, թեթև հակաց, թեթև պախոտ կես, թեթև առավ սկոտ, թեթև դաժը դախոչի ես, պրոստը կապիշոն, պրոստը լաբրապա ես, պրոստը մասկի շոն, նորից ռաս չգազդում ես, պրոստը թող միշտ լինի, բացվի արևը հետո, թող միշտ բացվի արևը քո մեր մոտ, ապե իշի, որ սաղլավա, սաղլավա, սաղլավա,